Տիկին Վարդանյան, վերջին օրերին Քաղաքացիական պայմանագիր խմբակցության անդամները ակտիվ այն թեզն են շրջանառում, որ իրենք մեծամասնություն են լինելու, ընդդիմությունը նույնիսկ միասնական ջանքերով չի կարող իրենց հաղթել։ Ինչու՞ չէ կարող հաղթել։ Այդքան թույլ է ձեր վիճակը։ Նախ, եթե ՔՊԻ հայտարարությունների վրա ենք հիմնվում, մենք պիտի որ անհանգստանալու որևէ բան չունենանք, որովհետև ՔՊԻ հայտարարությունների 90%-ը վերջում կեղծ է դուրս գալիս, 180 աստիճան հակառակ պատկեր է լինում, իրենց նախընտրական խոստումները նայեք, բայց ես եկեք այլ տեսակետից մեկնաբանեմ։ Ես նախ կտրուկ դեմ եմ այդ ռեժիմը խուճապի մեջ է, այդպիսի որևէ ձևակերպման, մենք գործ ունենք իսկապես բռնատիրական, ավտորիտար մեթոդներով գործող իշխանության հետ։ Բայց եթե ընդդիմությունը չունի վարկանիշ, որևէ սպառնալիք իրենց չի ներկայացնում, 0% հեղինակություն ունի, իրենք ինչի են անդադ այդ ընդդիմությունից խոսում։ Ի՞նչն է իրանց անհանգստացնում։ Զրո ազդեցություն ունեցող ուժերի մասին այդքան նվիրում են ժամանակի մեծ մասը, ճեպազրույցների, հայտարարությունների մեծ մասը, եթե իրենք անհանգստանալու բան չունեն, մեծամասնություն էլ չասեմ, սահմանադրական մեծամասնություն են վերցնում։ Սա նման է այն ուժի վարքագծին, որը սահմանադրական, այսինքն 70% է գնում վերցնի։ Եթե 70% են վերցնում, Գյումրու սցենարից օրինակ ինչի են վախենում։ Գյումրու սցենար չի կարող լինել, եթե իրենք 70% Ժողովրդին են։ եք խաբում, դեմից չեք ասում, որ միավորվելու եք եւ Դեմից ասում եմ, միավորվելու է ընդդիմությունը։ Քոչարյան Դեմից ասում եմ, միավորվելու է Քոչարյան, Սամվել Կարապետյան միավորվելու են։ Ընդդիմությունը, այսինքն ընդդիմությունը ոչ մի գաղտնի բան, սցենարներ չի խաղարկում, շատ պարզ ելակետից ենք ելնում, ասում ենք հետեւյալը. այս պահին որևէ ուժ չունի մեծամասնություն եւ չի կարող միայնակ այս իրավիճակը փոխել։ Ակնհայտ է, որ ինչ որ պահի ուժերը պիտի համագործակցեն։ Ես չեմ խոսում կոալիցիայի մասին, կոնկրետ ձևի մասին չեմ խոսում, ասում եմ, որ մի քանի ուժի համագործակցությունը անհրաժեշտ լինելու իրավիճակը փոխելու։ Ում շուրջ կլինի, ժողովուրդ ջան, այն սցենարն էլ, որ ձեզ փորձում են վախացնել, որ դուք կքվեարկեք մեկին, մյուսը կգա իշխանություն, սուտ են ասում։ Բնականաբար կոնսոլիդացիան ու կոալիցիան կամ համագործակցությունը պիտի լինի այն ուժի շուրջ, ում դուք ամենաշատը ձայն եք տվել։ Ամբողջ իրականությունը, ամբողջ զարգացումները որոշում եք դուք։ Ձայն կտաք որևէ ուժի 50+, որևէ համագործակցության կարիք չի լինի։ Որևէ համագործակցության կարիք չի լինի, դա որոշում է ժողովուրդը։ Հիմա գալով ՔՊԻ-ին ու այս բանին, նարատիվներին, որ ուզում են ներշնչել, սա ինքնավստահ ուժի պահվածք չի, ինքնավստահ ուժը ամբողջ օրը չի սպառնում իր ժողովրդին պատերազմով, չի սպառնում, որ ընդդիմադիրները կգան իշխանություն կվերցնեն, ու ինքնավստահ ուժը այսպիսի ցայտնոտի մեջ ընկած, ինչ ասել է ու ինչ անգամ ինքը չի ասել, հիմա իրականություն չի դարձնում։ Ես մի հատ պարզ բան ասեմ, էլի, ՔՊ-ն երկու օր առաջ հայտարարեց, որ Հայաստան խմբակցության այն նախաձեռնությունը, որ մենք խորհրդարան էինք բերել, թոշակների ինդեքսավորումը, իրենք վերցնում են, անում են։ Այս ինքնավստահ ուժի պահվածքը, այսինքն 70% ունեն ու չգիտեն էլ ինչ ծրագիր անեն, որ բանա, ավելանա։ Էս է հարցը, սա ինքնավստահ ուժի պահվածք չի, ինքնավստահ ուժի պահվածք չի։ Տեսեք, որ այս ափալ-թափալ խոստումները, այդ թվում նաև ոչ իրենց խոստումները կատարելը չի վկայում նրա մասին, որ իրենք ունեն սահմանադրական մեծամասնություն, ընդհանրապես մեծամասնություն։ Եւ մի բառ նախադասություն էլ ասեմ եւ կշարունակեք, իրենք 7 տարի է, 8 տարի է ասում են, որ պատմության աղբանոցն են նետել, օգոստոսի 8-ից հետո էլ խոսելու բան չունեն, ինչպես տեսնում ենք, կանք, նարատիվները մեր հանրությանը ներկայացնում ենք ու հանրությունն է որոշում, ՔՊ-ն չի որոշում։ Տիկին Վարդանյան, այսինքն արդեն ընդդիմադիր ուժերի մեջ կա այդ պայմանավորվածությունը, որ ով ավելի շատ ձայն հավաքի, բայց այդ քվեն լինի 50+1-ից քիչ, բայց այդ օրինակ 3-ից լինի առավելը, մյուս երկուսը պետք է համախմբվեն նրա շուրջ։ Կա արդեն։ Երկուսի մասին չխոսեցի, հարգելի Նարեկ, ես պայմանավորվածությունների մասին չասի, ես պարզ տրամաբանության մասին խոսեցի։ Դրա մասին խոսել է նաև երկրորդ նախագահը իր ասուլիսում, ու շատ ուղիղ, ես անկեղծ եմ ասում։ Ես պայմանավորվածության մասին չեմ խոսել, չեմ ասել, դա չեմ էլ ակնարկել, ես տրամաբանությունն եմ ասում։ Կա թե ոչ պայմանավորվածություն։ Չէ, ես ասում եմ, որևէ պայմանավորվածություն չկա, ես տրամաբանությունն եմ ասում։ Եվ ավելին եմ ասում, ավելի պարզ բան եմ ասում։ Եթե ժողովուրդը կգնա որևէ ընդդիմադիրի կտա 50+1, կամ թույլ կտա իր տված ձանով ձևավորել մեծամասնություն, որևէ պայմանավորվածության կարիք չի լինի։ Այսինքն, սիրելի քաղաքացիներ, դուք եք որոշում, նախընտրած ուժ ունեք, իրենց տվեք այնքան ձայն, որ եթե չեք ուզում համագործակցային իշխանություն լինի, որ այդ համագործակցության կարիքն էլ չլինի։ Ես տրամաբանության մասին եմ խոսում, այս պահին պայմանավորվածությունների առումով այն է դաշտում, ինչ հրապարակվել է, այսինքն դաշինքներն եք տեսնել, որ ձևավորվում են, կամ ձևավորման փուլում են, կամ արդեն ձևավորվել են, այլ պայմանավորվածության մասին չեմ ասում։ Տիկին Վարդանյան, տեսեք, ամերիկյան հարցումների է իշխանությունը, հա, հղում անում եւ սպասվում է, որ ձեր դաշինքը հազիվ 4% հավաքի, խորհրդարան անցնելու եք, բան, խորհրդարան անցնելու շանսեր չունեք։ Դուք այդպիսի այսինքն տեսել եք ժողովրդի մեջ նման վերաբերմունք ձեր ուժի հանդեպ, որ խորհրդարան էլ գուցե չանցնեք։ Լավ, եթե մեր դաշինքը խորհրդարան չի անցնելու, ինչի են անհանգիստ։ Պիտի ուրախանային, չէ՞ հիմա։ Ի՞նչն է խնդիրը իրենց դեպքում, եթե չենք անցնելու, դա մենք պիտի հիմա բանը այդ մտահոգվեինք, դեպրեսիայի մեջ լինեինք այդ առումով, որը մենք չենք, եւ իրենք պիտի որ մեզ չանդրադառնային ընդհանրապես, եթե իրենց ունեցած հավաստի տվյալներով, ոչ թե իրենց վճարած, որ դա ցույց տան, պրոպագանդա անեն եւ այդպիսով փորձեն հանրային կարծիքի վրա ազդել, այդ արդյունքներով, եթե մենք չենք անցնում, ուրեմն իրենք հանգիստ կարող են էլ մեզ ընդհանրապես չանդրադառնալ։ Խոսում են իրենք, ոչ թե անհանգստանում են, վախենում են, այլ խոսում են, որ չխաբեք ժողովրդին, իրենք այդպես են։ Ինչն են խաբում։ Նա խաբելուց ով ԿՊ-ն թող չխոսի, ես հիշեցնեմ 21 թվականի նախընտրական ծրագիրը։ Գիտեք, հիմա խոսում են խաղաղություն ենք խոսք տալու, այս մի ծրագիրն ենք առաջարկելու։ Ժողովուրդ ջան, 21-ին որ ձեզ առաջարկեցին, քանի՞ տոկոսը արեցին դրա։ Հիշում եք, որ Շուշիի ու Հադրութի դեօկուպացիա էին ձեզ խոստանում։ Այսինքն այդ ինչ է փոխը, որ 21-ին խոստացել են, արել են հանրություն աստիճան հակառակը, հիմա պիտի էլի նույն բանը խոշոր հաշվով 21-ին լինել է, ինչը խաղաղություն խոստանում, անեն նույնն է։ Այ ինձ 21-ից հետո քանի հարձակում ու պատերազմ ա եղել, դրա մասին ընդհանրապես լռում եմ։ Այսինքն մենք գործ ունենք պաթոլոգիկ սուտախոս ուժի հետ։ Հիմա ես ուժի հայտարարությունները, ես ասում եմ, ուզում եմ ասել, ես կարող եմ պատասխանել, բանի մասին խոսել, մեր մարզային հանդիպումների գնում ենք, ինչպես են մարդիկ դիմավորում, ու դա մեր հարազատները չեն, բեմադրված չի, իշխանական ռեսուրս չի, ֆեյքերի պոակ չի, բայց ավելի տրամաբանական բան եմ Փաշինյանին հանդիպում են, ֆեյք են։ Ես դու բան ասեցի։ Ես ասեցի ֆեյքերի պոակ, եւ բայց ավելի տրամաբանական բան եմ առաջարկում։ Եթե ընդդիմադիրները անցողիկ շեմը հաղթարելու խնդիր ունեն, 4%-ը դաշինքների համար անցողիկ չի։ ԿՊ-ն պիտի որ անհանգստանալու կարիք չունենար, ընդհանրապես քարոզարշավ էլ չաներ։ Բայց այս ԿՊ-ի պահվածքը քարոզարշավից շուտ քարոզարշավ անելը, ամբողջ իշխանական ռեսուրսները կենտրոնացնելը, մենակ թե վերընտրվենք, պատերազմի ժամանակ քարոզարշավ անելը չի վկայում նրա մասին, որ իրենք ճիշտ այդ հարցումներն են։ Եվ չէին գնացել, միշտ էլ գնում են։ Եթե իրենք չընտրվեն, Նախ պատերազմ եք բերելու ձեր 004 Հեսա դրան անդրադառնամ, սուտ են ասում։ Նախ չէ, սուտ են ասում, ավտոբուսներով ու այսպես չեն գնացել, հա, ինչ որ հանդիպումներ ունեցել են, ոչ, նախընտրական լոգոյով եւ այն լոգոյով, որով գնալու են ընտրության ու բրենդավորված ավտոբուսներով չեն գնացել, դա քարոզարշավին հատուկ բան է, տրամաբանություն է, ոչ, մի քանի ամիս առաջ ասում էին, որ թոշակները չեն կարող ինդեքսավորել եւ դրա կարիքը չկա, եւ ասում էին, որ կարիքը չկա բարձրացնելու, որտեվ ապահովագրություն ենք ներդրել, հիմա են դա անում, ոչ, ամբողջությամբ նախընտրական տրամաբանության մեջ են, եւ եթե, էլի եմ ասում, աղետալի է մյուս ընդդիմադիր ուժերի վիճակը, ընդդիմադիր ուժերի վիճակը, իրենք անհանգստանալու կարիք չունեն, այս ինչի են բան ու գործ թողած, այսինքն դուք հասկանում եք, տարածաշրջանը եռում է, իրենց արտաքին հետախուզական ծառայությունը զեկույց է տալիս, որ Իրանի վրա հարձակման դեպքում խաղաղությունը տարածաշրջանում վտանգվելու է ու Հայաստանի համար ռիսկերը ավելանալու են, բոլոր մեր պետական պաշտոնյաները անվտանգայինից, ուժայիններից մինչև արտաքին գործերի նախարարության ավտոբուսի մեջ քարոզարշավ են անում։ Այսինքն այդքան, չէ, անվտանգության խորհրդի նիստ կարող էին անել, այդ ժամանակ կարող էին անել հաջորդ օրը, այսինքն բանը կսպասի, իր տարածաշրջանում պայթյունը կսպասի, մենք կսպասենք քարոզարշավ անենք, վաղ անվտանգ, մենք անվտանգության Ցավում եք, տիկին Վարդանյան, որ ամբողջ տարածաշրջանում պատերազմ է, իսկ Հայաստանը դուրս է մնացել դրանից, կասեին ԿՊ-ական։ Ես Հայաստանում եմ ապրում, չեմ կարող ցավել, ես կարող եմ ուրախանալ, բայց ես ջայլամ չեմ եւ ջայլամային քաղաքականությանը դեմ եմ, որ գլուխներս մտցնենք ավազի մեջ եւ եթե ոչ մի բան չենք տեսնում, նշանակում է ոչ մի բան չկա։ Պարզ մարդկային, ես ու ասում եմ ընդդիմադիրը չէ, իրենց թող ինձ հողում չանեն։ Քրիստինե Գրիգորյանը իրենց պաշտոնյան է, թե չէ։ Իրենք են նշանակել, թե չէ։ Քրիստինե Գրիգորյանի ղեկավարած կառույցը զեկույց է հրապարակել։ Ես չեմ գրել դա, դա իմ տողերը չեն։ Գրել է Իրանի վրա հարձակման դեպքում խաղաղությունը տարածաշրջանում վտանգվում է։ Հիմա թող Քրիստինե Գրիգորյանին եթե հարցեր ունեն, թող ասեն սխալ զեկույց ես գրել, չափազանցրել ես, սպառնալիք ես հանդիսանում մեր խաղաղության օրակարգին, դու չես տիրապետում իրավիճակին, դու չգիտես ինչ ես անում, թող ասեն, դա էի ուզում ասեի, ռուսի շպիոն ես, հիբրիդային սպառնալիք ես, Քրիստինե Գրիգորյանին, հասկանում եք, ես Քրիստինե Գրիգորյանին եմ հղում տալիս, ուրիշ ոչ ոքի չեմ բանանում։ Այստեղ հարց կար, չէ, Վարդանյան, իհարկե, դուք հանգիստ բոլոր հարցերը կարող եք տալ, ես ոչ միտեղ չեմ գնալու, բայց այստեղ հարց կար 004-ից եւ այսօր նորից հղում տվեցին ձեր 004 շրջաբերականին եւ ասեցին, որ դրանով դուք պատերազմ եք ուզում, իսկ իրենք խաղաղության կողմնակից են։ Հայաստանում պատերազմ թե խաղաղություն բանավեճ չկա, որովհետեւ երկրորդ կողմը այդ բանավեճի գոյություն չունի, չկա ուժ, որ ասում է պատերազմ, եւ եթե Հայաստանում կա մի ղեկավար, որի օրոք պատերազմ չի եղել, դա եղել է Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահը եւ Դաշնակցությունը այդ ժամանակ նաեւ իշխանության։ Հիմա ես չգիտեմ ոնց կարող է մի ուժ, որի օրոք ամենաշատ հարձակումները եւ պատերազմներն են եղել Հայաստանի վրա, խոսել խաղաղությունից ու իրենց հորինած փաստաթղթին հղում անելով ինչ որ բան ապացուցել, բայց գիտեք, այս բանը, նարատիվը, եթե մենք չլինենք, ինչ էր ասում Գևորգ Պապայանը, արհեստական բանականություն էլ չլինի, իսկ երեխաները կժպտան, եթե ՔՊ-ն չլինի, իսկ արև կծագի, եթե ՔՊ-ն չլինի, հաց ու ջուր կլինի աշխարհի վրա, եթե ՔՊ-ն չլինի, թե ամբողջը տանելու են իրանց հետ։ ՔՊ-ից առաջ կյանք չկար, որ ՔՊ-ից հետո չլինի։ Ի վերջո, Նիկոլ Փաշինյանով կյանքը ոչ սկսվում է, ոչ ավարտվում է։ Ես գիտեմ, որ Գևորգ Պապայանի համար գուցե այդպես է ու ՔՊ-ականների, բայց կներեք, Նիկոլ Փաշինյանից հետո կյանք կա։ Նիկոլ Փաշինյանից հետո կյանք կա, արև կա, խաղաղություն կա եւ 004 շրջաբերականի մասին էլ չգիտեմ որքան բան անենք, այն շրջաբերականը, որոնք իրենք հղում են անում, գոյություն չունի, գոյություն այն շրջաբերական, այն բովանդակություն, որին հղում ենք անում, դա ներքին շրջանառության փաստաթուղթ է։ Ռուբեն Ռուբինյանին մենք հրավիրել ենք տեսնելու, չգիտեմ задержկան ինչու է, որ չգիտեմ, իսկ ներքին կուսակցության որևէ ներքին շրջանառության փաստաթուղթ հրապարակելուց առաջ, եկեք ես համաձայն եմ, Նիկոլ Փաշինյանը իր ԲԴԽ նախագահին գրած SMS-ը եւ սահմանադրական մարմնի անդամներին գրած SMS-ները հրապարակի եւ WhatsApp-ի նամակները, մենք մեր շրջաբերականները, մենք խնդիր չունենք, ուղղակի հարց է առաջանում, ինչի Դաշնակցությունը գրած է, եթե Ռուսաստանը գա եւ Արցախում գերիշխանություն, մենք ամեն ինչ պետք է անենք, որ Հայաստանն էլ 35 շրջաբերական Դաշնակցությունը 004 մի հատ չի, ամբողջ բանը դա եւ ոչ ՔՊ-ն այն բովանդակությանը, որին հղում է անում, այդպիսի բովանդակություն գոյություն չունի։ Մենք այնքան պարկեշտ ենք ուղղակի, որ հա չեն 004 շրջաբերական ունենք, բայց այդ ինչ որ ՔՊ-ն ասում է, այդտեղից են բոլոր հարցերը։ Բայց ով ասաց իրաց ձեռքն է ընկել։ Այսինքն այն ինչ որ բան, այն ինչ ես ասում եմ, այդպիսի փաստաթուղթ չկա, ասում սլիվ է կարել։ ՔՊ-ի Սիվիկի պատվալում գրվել է, հրապարակվել է, լավ բան ունի, գրասենյակում, բալկոնում, պատվալը վատ բան չի, պատվալը վատ բան չի, նկուղը վատ բան չի։ Տիկին Վարդանյան, երբ ասում եք, որ հաղթելու եք եւ այլն, այս ինչ ենք անելու։ ՔՊ-ն, որ այսպես էս վերջին ինչ որ սոցհարցումների Սիվիկը նկուղ չունի, շտկում։ Սոցհարցումների են հղում անելու եւ միանշանակ հաղթելու են այս թեզը։ Սա, օրինակ, շատ քաղաքացիների մոտ այսպես ապաթիա է ստեղծում, որ մեկը գնանք ընտրության, ինչի գնանք, իրենք ասում են հաղթելու են։ Սա նշանակում է, որ ՔՊ-ին ձեռնտու է քիչ մասնակցություն, ինչպես Գյումրիում եղավ, հիշում ենք, որ ասում էին մեր նախատեսածից շատ եկան, դրա համար մենք պարտվեցինք։ Այս թեզը այդ հոգեբանական ճնշումը ունի եւ արդյոք սա կարող է ազդեցություն ունենալ մարտավարական այս Բնականաբար, եթե ուզում են այնպիսի տպավորություն թողնել, որ ինչ լինի մենք հաղթելու ենք, սիրելի քաղաքացիներ, դա ուղիղ ձեզ ասում եմ, որ ձեր մասնակցությունը ոչինչ չի որոշելու, արդեն որոշված է եւ ամբողջ իմաստը այն է, որ քիչ մասնակցության դեպքում ՔՊ-ն վարչական ռեսուրսների կիրառմամբ իր զանգվածը մոբիլիզացնելով կարողանա ապահովել ցանկալի արդյունք։ Գյումրի այս սցենարը, որ ասում են մենք Գյումրի թույլ չենք տալու, ես ուզում եմ հասկանալ, ՔՊ-ն չի բողոքարկել Գյումրի ընտրության արդյունքները։ Ի՞նչը թույլ չեն տալու։ Թույլ չեն տալու Գյումրիում ինչ է տեղի ունեցել։ Տարբեր թեկնածուների մասնակցությամբ ապահովել է ավելի շատ քաղաքացիների մասնակցություն ընտրություններին, տեղի ունեցել հետընտրական համագործակցություն, իշխանափոխություն է տեղի ունեցել Գյումրիում։ Ի՞նչը թույլ չեն տալու։ Մարդկանց բան գնալ ընտրատեղամասեր, համագործակցություն, ի՞նչը Գյումրիում ինչ անօրինական բան է տեղի ունեցել, որ թույլ չեն տալու։ Այդ ինչն են սպառնում։ Ասում են Մարտուն Գրիգորյանի ընտրողը, որ իմանար Մարտուն Գրիգորյանը գնալու էր քոչարյանական Ռոբերտ բանին, Վարդան Ղուկասյանին ընտրեր, ձեռը կտրեին Մարտուն Գրիգորյանին, քվե չէր տա, ՔՊ-ականներն են ասում։ Մարտուն Գրիգորյանի ընտրողը երկու օր հետո իմացավ, որևէ մեկը ձեռը կտրել է, որևէ մեկը կտրեր, որ ինչ։ Որպես բողոքի նշան Մարտուն Գրիգորյանին գնացել է, որ ձեր բան արե, հրապարակային դժգոհություն, ցույց։ Դե հիմա եկեք Կիկոսի մահը բան անենք, եթե այսպես լիներ, այնպես կլիներ։ Վերջը հրապարակային գործընթաց է տեղի ունեցել ու համագործակցություն։ Ժողովուրդ ջան, ժողովրդավարության տարրերից մեկն է քաղաքական ուժերի համագործակցությունը։ Եթե չեք ուզում, որ որևէ ուժ որևէ ուժի հետ համագործակցի, նրան տվեք այնքան ձայն, որ անհրաժեշտ չլինի համագործակցության։ Եթե այդքան ձայն որևէ մեկը չունի, բնականաբար պիտի համագործակցի, որ կարողանա կամ իշխանություն ձևավորի, կամ իշխանություն փոփոխի։ Հիմա էս է հարցը, ընդդիմությունը շատ ուղիղ ասում է, այո, կամ ընդդիմության մենք ուզում ենք փոխփոխվի այս իրավիճակը, կամ ընդդիմության ուժերից որևէ մեկին տվեք 50+1, եթե ոչ, այո, այդ ուժերը իրար հետ համագործակցելու են, 3 ուժ կլինի, 4, ես չգիտեմ, ես չեմ որոշում։ Բնականաբար, բայց եթե չէ, ես չեմ որոշում, ասում եմ ընդդիմադիր ուժերը, որոնք անցնեն։ Օրինակ, ներողություն, չէ, մի րոպե, այդ ուժերն են օրինակ Ռոբերտ Քոչարյանի ղեկավարած ուժը, Գագիկ Ծառուկյանի այդ Նոյան տապանը, հա, եւ Սամվել Կարապետյանի Ուժեղ Հայաստանը։ Ես այդ երեքը դուք ասացիք, ես էլ ոչ երեքով սահմանափակվում եմ, ոչ չորսը կլինեն, հինգը կլինեն։ Ես ասում եմ այն բոլոր ընդդիմադիր ուժերը, ովքեր, այսինքն, ասում եմ, որ իրենց համար առաջնային նպատակը իրավիճակի փոփոխությունն է։ Ես այդ, եթե իմ անձնական կարծիքն եք հարցնում, այդտեղ ում հետ է պետք համագործակցել, թե չէ, ում հետ, որ նպատակների մեջ կա նույնականություն։ Ես Ֆակտերի եթերում եմ ասել, Հայկ Մարությանը կլինի, իր հետ է պետք համագործակցել։ Եթե Հայկ Մարությանը չի համագործակցի ու իրենից կախված, պայմանական Հայկ Մարության որևէ ուժ չի համագործակցի ու իրենից կախված իշխանություն չի փոխվի, այդ դրա պատասխանատվությունը ինքը պիտի ասի։ Տիկին Վարդանյան, ես դուք անդադ ասում եք ժողովուրդը քվեն տա, ժողովրդավարություն, ընտրություն, իսկ հիմա 1998-ից մինչև 2008 ընտրություններին մասնակցած քաղաքացիների հոգեկան ներաշխարհում ամեն դեպքում մի բան կատարվում է, երբ որ լսում են Քոչարյանի թիմից կարևորում են իրենց քվե տալու, չտալու, բա, որտեվ այդ թվականներին գիտեն ինչպես են ընտրությունները եղել, ինչպես են լցոնումներ եղել, ինչպես են ծեծվել քաղաքացիները նախագահականի դիմաց, երբ որ հիմա Եռաբլուրում են ծեծվում, դա է տարբերությունը։ Այսինքն, եթե հիմա ծեծվում են, օքեյ էր, որ ձեր քաղաքական ղեկավարի, ես դե բա ինչ եք դրանով հակադարձում, փոխանակ դուք հիմա պարզաբանեք, ասեք ինչի են ծեծվել Քոչարյանի օրոք, ասում եք Փաշինյանի օրոք էլ են ծեծվում։ Նախ Հայաստանում ընտրությունների կեղծման մասին ինձ բացի Նիկոլ Փաշինյանի հայտարարություններից մի հատ միջազգային զեկույց տվեք։ Ասենք, օրինակ, տվեք ԵԽԽՎ-ին, տվեք որևէ բան, որ այս դիտորդական առաքելությունը միջազգային, որ ասել է Հայաստանում ընտրությունները կեղծված են, տեղի են ունեցել այնպիսի խախտումներ, որոնք ազդել են ընտրությունների վրա, ուրա, մի հատ հղում կանեք, ես էլ կարդամ, ծանոթանամ, եւ կարդամ, ծանոթանամ ու հասկանամ։ Տվել են այն նույն գնահատականները, ինչ որ տալիս են հիմա։ Մի քայլ առաջ էր, խախտումներ եղել են, բայց դրանք ընտրությունների արդյունքների վրա չեն ազդել։ Մի վայրկյան ես հարցին պատասխանեմ։ Մեր սահմանադրական դատարանը ասում էր, որ պետք է 1 տարի անց, Քոչարյանի նախագահական ընտրություններից 1 տարի անց պետք է վստահության հանրաքվե անի եւ բանի տեղ չդրեցին ՍԴ-ին։ Եթե նախկինում 2018-ից առաջ Հայաստանում եղել է որևէ արատավոր երևույթ, որևէ։ Եթե դա խախտում է քրեական օրենսգիրքը, հիմա մենք պիտի տեսնենք այդ մարդկանց նստած, դատավճիռով նստած, ոչ թե հայտարարություններ։ Նստած չի հիմա։ Ես դուք եք պնդում անում հանցագործության մասին։ Ես նման պնդում չեմ անում։ Ես եթե պնդում անեի, ես եթե պնդում անեի, դուք դժգոհում եք, որ Քոչարյանը հիմա նստած չի, տիկին Վարդանյան։ Ես նման պնդում չարեցի։ Նայեք ջան, դուք ասում եք եղել են հանցագործություններ, տենց վստահ դեմքի արտահայտությամբ, փաստով որպես։ Ես ասում եմ, ես ասում եմ, եթե այդ փաստերը կան, պիտի հիմա եկվա իշխանությունը շատ շահագրգռված է, չէ՞։ Նախագահական դիմաց 2003-ին մարդ են ծեծել։ Այսինքն հիմա ինչ պիտի անեմ ես դրա հետ, եթե եղել է այդ դեպքը։ Ուզում ես էլ ասում։ Ինչ հիմա նախագահը դրա համար պիտի նստի։ Եթե պիտի նստի, մեր քրեական օրենսգիրքը դա նախատեսում է, թող նստի, ով էր բան անում։ Հիմա իր նկատմամբ այդպիսի քրեական գործ կա, ես էլ խանգարում եմ, խոչընդոտում եմ արդարադատության կայացմանը։ Ես էլ դա եմ խոչընդոտում, այսինքն հիմա ի՞նչն է ինձ ուղղված կամ երկրորդ նախագահին ուղղված հարցը։ Ասում եմ, եթե ձեր կողմից մեղադրանքներ կան, իշխանության հարցը եւ մեղադրանքը չեք կարողանում իրարից ձեր կողմից, իշխանության կողմից, եթե մեղադրանքներ կան, մուրճն էլ է ձեռը իրենց, մեղքն էլ է իրենց ձեռքը, դատա բանով էր, SMS-ով էլ, դատախազն է։ Դուք ինչու միկրոֆոն չունեք, սիրով ես ձեր հարցին կպատասխանեմ, կարիք չկա նկատի ունենամ անդուդ։ Չէ, նկատի ունեմ, որ լսենք իրար։ Հիմա դատախազն էլ Նիկոլ Փաշինյանի օգնականն է, ուզում եմ ասեմ, վստահ խնդիր չկա արդարադատություն իրականացնելու։ Եթե նախկինում որևէ օրենքի խախտում է եղել, այս մարդիկ եկել են այդ ամեն ինչը փոխելու։ Փոխվեց։ Եթե փաթեթավորումը հիմա փոխվել է, դե մենք ուզում ենք փաթեթավորումը փոխվի, կոռուպցիայի փաթեթավորումն է փոխվել, մի քիչ ավելի ցիվիլ է, հա, լայվեր կան։ Հայաստանի 30 տարվա պատմությունը, եթե ավելի կոնցեպտուալ եք ուզում, այո, զարգացման պատմություն է։ 92-ին ավելի վատ է եղել, քան 93-ին, 94-ին ավելի վատ է եղել, քան 93-ին, 2017-ին ավելի լավ է եղել, քան 95-ին, 18-ին ավելի լավ է եղել, քան 17-ին։ Ու դա բնական զարգացման ճանապարհ է, այսինքն մենք համացանց ունենք, դա Նիկոլ Փաշինյանի շնորհքն է, Չէ, պետությունը իր ճանապարհը գնալով անցնում է, կայանում է, եւ այդ ճանապարհը պետք է խթանել, ոչ թե պետք է արգելակել։ Ամբողջ հարցը դա է։ Հիմա եթե նախկինում հանցագործություններ են եղել, այս նախկիններն են արել եւ այլն, 8-րդ տարին է, հավակնում են լինել ամենաշատ պաշտոնավարած իշխանությունը։ Ո՞վ պիտի պատժի։ Իրենք են հայտարարել այդ բոլոր հանցագործությունների մասին։ Ինչու՞ չեն պատժի։ Այսինքն ես եւ դուք լրագրողներով պիտի նստենք հիմա ճեպազրույցի ընթացքում ու այդ վերդիկտները կայացնենք, հանցագործություն 25 տարի, բան, ցմահ, գնդակահարություն 36 տարի կամ մենք ենք այս ֆորմատով պիտի բան անենք։ Նաև անվստահություն հայտնելու գործընթացի հետ կապված, հա, կրկին վարչապետի թեկնածուն Դավիթ Համբարձումյանը հայտարարությամբ է հանդես եկել, կոչ է անում, որպեսզի միավորվեք, ասում է հապաղելու ժամանակ չկա, փողոցային պայքար որ սկսվի։ Այս մասով քննարկում եղել է եւ Ես որովհետեւ դուք կմիանա արդյոք ստորագրությունները ձեր դրել եք, բայց շատ շատ ինձ ժպիտ եք ապարգևում։ Հայաստան խմբակցությունը վաղուց միացել է, ես որևէ ավելացնելու բան չունեմ, եթե մեր կոլեգաները ունեն կոնկրետ առաջարկ, կոնկրետ նորություն, կարող են գալ խոսել մեր նախկին հայտարարություններին։ Ես այդտեղ որևէ կոնկրետ նորություն չեմ տեսել, եթե որևէ կոնկրետ Փողոց դուրս գալու եք։ Եթե որևէ կոնկրետություն լինի, մենք կհայտնենք, մենք դիրքորոշումը որևէ ընդդիմադիր ինչ կոնկրետություն է, քանիսին եք փողոցին դուրս, քանիսին։ Ասում է, որ համաձայն եք, միայն օրը չգիտեք, եթե իմանաք դուրս կգաք։ Ես ասում եմ, եթե մեր կոլեգաները ունեն որևէ կոնկրետ ծրագիր, սիրով պատրաստ ենք ամեն կերպ օժանդակել։ Գործողություններով Նիկոլ Փաշինյանին հեռացնել, դա իրենց։ Ես չեմ կարող դեմ լինել այն շարժման, այն ուժի ներկայացուցիչը, ով այս տարիներին փորձերը ձեռնարկել է։ Ես ասում եմ, եթե կոնկրետություն կա ու տրամաբանություն կա, եթե այդ առաջարկը պիտի հնչի, նամակը ուղղված ՀՀԿ գործադիր մարմնին, ճիշտն ասած, այդ բանին ես չեմ էլի, տեղի որևէ կոնկրետություն չեմ տեսել։ Ոչ, ոչ, եւ որևէ, մենք հիմա կենտրոնացած ենք այն օրակարգի վրա, մենք հիմա կենտրոնացած ենք այն օրակարգի վրա, որը հայտարարել ենք։ Մենք շփվում ենք մեր քաղաքացիների հետ, պատրաստվում ենք, ուժերը մոբիլիզացնում ենք այն օրակարգը, որը կա հիմա։ Եթե մեր ընդդիմադիր գործընկերները, ովքեր պատասխանատվությունն են ստանձնել, ունեն առաջարկ եւ ունեն գործողությունների պլան, միշտ, ինչպես միշտ, այնպես էլ հիմա պատրաստ ենք քննարկել։ Տիկին Վարդանյան, վստահեցնում եմ, որ ՔՊԱ-ականներ, Տիկին Վարդանյան, ասում են, որ շատ ՔՊԱ-ականներ, օրինակ երեկ Հայկ Մամիջանյանը ակնարկում էր, որ շատ ՔՊԱ-ականներ պատրաստ են։ Չեմ կարող մեկնաբանել, դա նաև հնչվում էր 4 ամիս առաջ, չեմ կարող մեկնաբանել, եթե իրենք նորություն ունեն, շատ լավ է, միայն ողջունելի է, շատ լավ կլինի, միայն ողջունելի է, որևէ, ես միայն կարող եմ ասել, Հայաստան խմբակցությունը սեպտեմբերին էր միացել, այդտեղ ոչ մի բան չի փոխվել։ Տիկին Վարդանյան, շնորհակալություն։ Տիկին Վարդանյան, ասացիք, որ շրջում եք մարզերով, հանդիպում եք ձեր ընտրողների հետ, ես էլ եմ հետևում Հայ հեղափոխական դաշնակցության Facebook-յան էջին, նաև ձեր պատգամավորների էջերում հրապարակվող նյութերին։ Հետաքրքիր է, Տիկին Վարդանյան, այ դուք ասացիք, որ քաղաքացիական պայմանագիրը նախընտրական իր ծրագրում խոստանում է Շուշիի եւ Հադրութի դեօկուպացիա, սակայն ստեց եւ չդեօկուպացրեց։ Ձեր հանդիպումների ընթացքում մարզերի բնակիչները բարձրացնում են Շուշիի եւ Հադրութի դեօկուպացիայի հարցը, Արցախը հետ բերելու հարցը, Արցախ վերադառնալու հարցը։ Տրամադրությունները խնդրում եմ փոխանցել։ Արցախահայերի իրավունքների մասին բնականաբար հարցերը բարձրացնում են, բնականաբար հարցեր ուղղում են եւ դժգոհություններ ու մեր պատգամավորները այստեղ նաեւ ուղղում են կառավարության ներկայացուցիչներին եւ իսկ ՔՊԻ չկատարած խոստումների համար մեզ դժվար։ Ես ասացի, պատասխանեցի։ Մեզնից հիմա, մեզնից մեր պահանջմունք կա հասարակության։ Դա ՔՊԻ նախընտրական խոստումն ա եղել, ես հիշեցնեմ։ Մեզնից հիմա մեր քաղաքացիների մի ստվար զանգված, մենք հիշեցնեմ, որ գործ ունենք հիմա հայաթափված, օկուպացված Արցախի հետ ամբողջությամբ։ Մեզնից հիմա, այո, մեր քաղաքացիների մի ստվար զանգված հարցնում է, ինչպես եք պաշտպանելու արցախահայերի իրավունքները, ինչպես եք բանակցությունների սեղանին դրանք արտացոլելու, եւ մենք ուղիղ պատասխանում ենք, որ արցախահայերի Արցախ հավաքական վերադարձի իրավունքը մեր օրակարգում է։ Իսկ դեօկուպացիայի մասով ինչ կասեք։ Ինչպես եք պատկերացնում, որպես քաղաքական ուժ։ Ես դեօկուպացիայի մասին խոսեցի, ես ասացի նման ծրագիր ունենք։ Ինչպես եք պատկերացնում։ Ես ասացի նման ծրագիր ունենք։ Ես ասացի նման, շատ լավ։ Հիմա որովհետև այս բանից խառը զրույցից մի վերնագիր չգնա, Դաշնակցությունը չի պատկերացնում Արցախի դեօկուպացիան, շատ ուղիղ պատասխանեմ։ 21-ին, երբ որ Արցախը օկուպացված ու հայաթափված չէր, այլ բանի մասին էինք մենք խոսում։ 2023 թվականին, երբ գործող իշխանությունների գործողությունների ուղիղ հետևանքով Արցախում հայ չի ապրում, Մեր համար, մեր սրտերում, մեր հոգիներում Արցախը բնականաբար հայկական է, մեր ժառանգության ու ինքնության մի մասն է, բայց մենք մեր քաղաքացիներին ՔՊ-ի պես խաբել չենք պատրաստում։ Ոչ, մենք չենք ասում, որ գալու ենք հաջորդ տարի ազատագրենք Արցախը, գալու ենք պատերազմ հրահրենք, եթե ինձնից դուք դա եք ուզում լսել։ Մենք այս իրավիճակում, հաշվի առնելով ինչ իրավիճակ է, աշխարհաքաղաքական ինչ իրավիճակ է, որ օրակարգը կարող է գտնել աջակցություն, մենք ասում ենք դրա համար, ոչ թե պոպուլիստական, ինձ մոտ տպավորություն, եթե Նիկոլ Փաշինյանը հարցում անի, բնակչության մի ստվար զանգված ասի Արցախի դեօկուպացիա են պահանջում, Նիկոլ Փաշինյանը կկանգնի, կասի Արցախը Հայաստան է ու վերջ։ Մենք դա չենք անի։ Կապ չունի քանի տոկոսը նման կասի։ Մենք հիմա խոսում ենք արցախահայերի Արցախ հավաքական վերադարձի իրավունքի պաշտպանության մասին, որտեղ դա ենք իրատեսական տեսնում, դա է այս իրավիճակի բանակցություններով, նորմալ բանակցող ունենալով, դրանից սկսելով։ Այո։ Եվ հիմա այն հարցը, ինչի առթիվ հավաքվել էինք։ Հայաստանի ընտրական համակարգի ուսումնասիրության կենտրոնը հարցում է անցկացրել հեռախոսային քաղաքացիների շրջանում եւ ըստ այդ հարցումների Հայաստան դաշինքը ստացել է 3,3%, այնինչ 21-ին ստացել էր ընտրողների 21% քվեն, իսկ մարդիկ միայն 3,3%-ն է ասել, որ եթե ընտրություն լինի, ձեզ կընտրի, սա ինչպես կմեկնաբանեք։ Նախ չգիտեմ ինչ հարցման եք հղում անում, հիմա ընտրություններից առաջ դա տարբեր հարցումներ նետվում են տարբեր թվերով, արդեն մեկ-մեկ խճճվում ես էլ, գոնե մի քիչ հետևողականություն դրսևորեն։ Մենք իհարկե շատ ուղիղ ասեմ, դողում ենք մեզ տված ամեն քվեի համար, պատասխանատվություն ենք զգում եւ այդ ամեն քվե ոչ միայն ուզում ենք վերականգնենք, ուզում ենք ավելացնել։ Ես հարցումը չգիտեմ ում եք հղում անում, ինչքան է հավաստելություն եւ այլն, բայց էլի եմ կրկնում, եթե պատկերը դա է, մեզ անդրադառնալու կարիք ընդհանրապես չկա իշխող ուժի կողմից։ Ես չեմ կարծում, որ դա իրականությունը արտահայտող պատկեր է։ Բնականաբար փոփոխություններ ընդդիմադիր դաշտում վստահաբար եղել են, բայց այնպես չի, որ վստահաբար ի վնաս ընդդիմադիր դաշտի, որովհետև այս տարիների ընթացքում ընդդիմության գործողությունների արդյունքում, գործող իշխանության գործողությունների հետևանքով ահռելի մեծ տոկոս է կազմում այս իշխանության քաղաքականությունից դժգոհողների տոկոսը։ Հիմա դա ոնց կկարողանանք կապիտալիզացնել, բնականաբար կախված է մեր աշխատանքից։ Առաջին նախագահի հայտարարությունը արդյոք քննարկել եք դուք, նկատի ունեմ կուսակցությունով, որովհետև առաջարկ էր արվում մեկ ճակատով հանդես գալ, բայց կարծես թե ընդդիմության մեջ չկա այդ ընկալումը, մեկ ճակատով հանդես գալ, Սամվել Կարապետյանի շուրջ համախմբվել, ասում է, որ այսպես ազգը կարող է փրկվել։ Ինչ դուք ինչ կասեք այս առումով, արդյոք քննարկում եղել է եւ հնարավոր տարբերակ է։ Դաշնակցության Գերագույն մարմնի ներկայացուցիչ Իշխան Սաղաթելյանը պատասխանեց այդ հարցին իր Facebook-յան էջով, անդրադառնալով գրառմանը, միանշանակ համաձայն ենք եւ ուրախ ենք, որ առաջին նախագահն էլ է հիմա արդեն արձանագրում, որ իսկապես ազգի փրկության հարց է, եթե տեսել եք նախկին 7 տարիների մեր խոսույթը, իսկապես դա է եղել 2020-ից հետո հատկապես։ Եթե մարտավարության հարցում, կարծես կա մարտավարական մոտեցումների տարբերություններ։ Մենք վստահություն չունենք, որ ամենաարդյունավետ տարբերակը բոլոր ուժերը մեկ ցանկով, մեկ առաջնորդությամբ գնալն է։ Մենք կարծում ենք, որ ամենակարևոր խնդիրը, որ ընդդիմադիր դաշտը պիտի լուծի, հնարավորինս շատ քաղաքացիների ընտրության մասնակցելիության ապահովումն է, եւ դրա համար այն գործընթացը, որ հիմա տեղի է ունենում, նկատի ունենք դա խոշոր բլոկների ձևավորումը, դա մտածում ենք, որ կարող է լինել արդյունավետ ճանապարհ, որը թույլ կտա ցանկացած ուժի իր թիրախային լսարանին ներկայացնել իր առաջարկը, այդպիսով մոբիլիզացնել, ստանալ աջակցություն։ Եթե ես չեմ ուզում որևէ ընդդիմադիր ուժի բանը մեկնաբանել, ընդհանուր համախմբվածությունը լավ կարող է լինել, բայց դա նախ իրատեսականության խնդիր ունի, երկրորդը, եթե խոսում ենք այնպիսի միավորման մասին, ավելի ուղիղ եւ պարզ ասեմ, եթե Գյումրիում Վարդան Ղուկասյանը, Մարտուն Գրիգորյանը եւ մյուս ընդդիմադիրները մասնակցեին նույն ցանկով, մենք կունենայինք ավելի քիչ ձայներ եւ կունենայինք ավելի քիչ մասնակցություն։ Դրանից բխող հետևանքները։ Դա է ասում, որ մոլորեցնում եք, առանձին գնում եք, վերջում հավաքվում եք։ Ես չեմ հասկանում, այսքանի պարագայում մոլորեցնելը ոնց կարող լինի, ուղիղ ասում եմ, տվեք ձայն մեկ ուժի, թող չձևավորի մեծամասնություն, եթե չեք տալի։ Ասում անվանական, որ ազնիվ լինեին ընդդիմությունը եւ ասի։ Ես վանգան չեմ, դա ու անորոշ չեմ ասում, դա քաղաքացիների քվեից է կախված։ Հայաստան դաշինքը ներկայացնելու է իր ծրագիրը, ներկայացնելու է իր ծրագիրը, իր առաջնորդությունը եւ իր թիմը։ Մենք խնդրելու ենք քաղաքացիներից իրենց քվեները մեզ։ Կտան մեզ այնքան ձայն, որ բավարար կլինի, բնականաբար որևէ կոալիցիա չի լինելու։ Չեն տա, բնականաբար լինելու համագործակցություն։ Էության Ըստ էության այն է ասածը իշխանության, որ պետք է այդ ուժերն, օրինակ Սամվել Կարապետյանն ասի, ես քվե եմ հավաքում, եթե մեծամասնություն չեղա, կմիանամ Քոչարյանին, Քոչարյանն իր հերթին ասի։ Նման պատրաստ է ընդդիմության։ Որևէ ուժ չի կարող ասել ում կմիանամ, ինչ չէ, որովհետև դա տրամաբանական չէ, դա որոշում է քաղաքացին։ ՀՅԴ-ն ՔՊԻ հետ հաստատ չի միանա, չէ՞։ Խոսքը ընդդիմադիր և իշխանական դաշտի մասին, միավորումների մասին է, դա որոշում է քաղաքացին։ Տրամաբանականը այն է, որ ավելի շատ ձայն, ավելի հավաքած ուժի շուրջ կարող է լինել համախմբում, եթե որևէ ձայն, որևէ ուժ չստանա մեծամասնություն։ Դա տրամաբանությունն է ուժում։